ATP-ն հիմնադրվել է 1994 թվականին Քերոլին Մուբարի կողմից։ Ամերիկահայ ակտիվիստը 90-ականների սկզբին Հայաստան էր եկել էներգետիկ ճգնաժամի ժամանակ, տեսավ, թե ինչպես են ծառերը հատում տները տաքացնելու համար։ Այդպես էլ սկսեցինք ու մինչև այսօր ավելի քան 5.5 միլիոն ծառ ենք տնկել Հայաստանում և Արցախում։ Այս ծառատունկը մեր համայնքային ծառատունկի օրինակ է, որի միջոցով կանաչապատում ենք տարածքները, որ տեղացիները օգտվեն։ Դրո Կանայանը Բոստոնի մոտ է բնակվում։ Զրուցեցինք, թե ինչ կարելի է անել Բաշապարանի շրջանակում և խոսեցինք այս գեղեցիկ տարածքի մասին, ու որ կարելի է ավելի բարելավել գեղեցկացնել կանաչապատման արդյունքում։ Շնորհակալ եմ բոլորիս, որ եկել եք Ապարան։ I thank you all for coming to Ապարան։ Պատմական հզոր մի հողի վրա ենք տարածքի։ This is a very powerful historical place. Ահռելի էներգետիկայով։ Great energy here. Տարածք, որտեղ 18 թվականին Քաջաբար մեր նախները որոշեցին կանգնեցնել թուրքերին ու հետո դարձել։ This is a place where in 1918 our ancestors courageously fought back the Turks. Շատ հաճելի է, որ այդ ճակատամարտի հրամանատար Դրաստամատ Կանայանի թոռներն ու ընտանիքն են այստեղ։ It's such a pleasure that the grandchildren and family of Drastamat Kanayan are here today. Մեր պապերը մասնակցել են որպես հասարակ զինվոր, որպես աշխարհազոր։ Ձեր պապը մասնակցել է որպես զորքը կառավարող ու հրաման տվող։ Ու հրաման տվողի արդյունքում էր, որ մենք կարողացանք ճարտել Թուրքիա։ So our grandfathers participated as well, but they were as regular soldiers. And General Duro, it's thanks to him, thanks to his leadership, that they were able to win the battle. Ձեզ էլ շատ շնորհակալ եմ, որ դուք շարունակում եք ձեր պապի գործը այս տեսակի հրամանատարություն անելով. And we're thankful to you for continuing your grandfather's work in this way. Արժի, որ ես բարձունքները, որտեղ թուրքը ոտ չի դրել, եղեցիկ պուրակ ու անտարբառն է. This place really deserves to be a beautiful grove. Where no Turk will ever step foot. And thank you to ATP for working with us, for taking the initiative to green this space. Thank you and welcome to Ապարան.
Շատ ոգևորված եմ։ Եվ հավատում էի, եւ չէի հավատում, որ կհասնեմ գեներալ Դրոյի հուշահամալիր։ Շատ եմ հավանում, շատ լավ բան է ծարտընկելը։ Շատ դժվար է պատկերացնել, որ այստեղ պատերազմ է եղել, որովհետև շատ հիասքանչ տարածք է։ Մենք շատ ենք կարևորում կանաչապատման ծրագրերը։ Միջոցառման նպատակն է հարգանքի տուրք մատուցել գեներալ Դրոյին, բարելավել հուշահամալիրի տարածքը և նոր շունչ հաղորդել այս հերոսական վայրին։ Դրոյ մեծացել է որպես հողի մշակ և շատ կապված է եղել հողի ու բնության հետ, և այս ծառատունքը շատ տեղին է նրա հիշատակը հարգելու համար։ Ինձ համար շատ հաճելի է այս ծառատունքը։ Մենք միշտ ընտանիքով մտածել ենք, որ հուշահամալիրի տարածքը իր կանաչ միջավայրով պետք է դրական դիցքեր և մեծ էներգիա հաղորդի մարդկանց, ու նաև ոգեշնչման աղբյուր լինի։ 7 անգամ եղել եմ Հայաստանում, ամեն անգամ գալիս եմ ապարան, բայց վերջին անգամ եկել եմ 10 տարի առաջ։ Միշտ շատ դրական ձևով եմ մտածում Հայաստանի մասին։ Ամեն անգամ փոփոխություններ եմ տեսնում, մարդիկ ավելի ուրախ են թվում։ 1991 թվականին, երբ առաջին անգամ եղանք Հայաստանում Խորհրդային Միության փլուզումից հետո, հայրս Դրոյի որդին Հրազդանի հյուրանոցում մի երգ կատարեց Սառցե Անձրևի մասին։ Դա այն կարկուտի մասին էր, որից թուրքերը վախեցան ու փախան, ու կարծես բնությունը օգնեց Դրոյին հետ մղել թշնամուն։ Blinded the Turks when they on their final assault. Ինչ միտ արտարացնում է, շատ լավ հոյակապ ծրագիրա։ Կարծեմ բոլոր դիտոր բանով որ նայում ա լսում ա սրա մասին դեղյակ ATP-ից հայկական ծառատուն ծրագրի մասին, որ ծառեր են դնգում տարիներ շարունակ Հայաստանում ու Արցախում, որ վերականգնեն այդ կանաչությունը Հայաստանում ու Արցախում, ու հիմա եւ բացի այդ ամեն ինչ անեն, շատ տարբեր ծրագրեր ունեն։ Այստեղ այսօր ապարանում եկել ենք, որ գեներալ Դրոյի հիշատակին տուրք մատուցենք ու ծարեր տնկենք, կանաչապատենք այս տարածքը, որովհետև նա է շատ սիրում, իր ընտանիքն դրա մեջ շատ հավատում, որ պետք է կանաչ լինի, պետք է, ոնց որ Ֆիլիպ Քարայանը ասաց, պետք է կանաչ լինի, պետք է հետ դրվի, ու ATP-ն է սենց ծրագրեր վրանում Հայաստանով մեկ, ու բոլորը կարող են մասնակցել, ես մնաք Դրոյի ընտանիքի համար չի, ով ուզումը կարող է ATP-ի ծառատուն ծրագրի հետ կապնվի, որ այսպիսի բանը նա իրականացնի իր համար, իր ընտանիքի համար կամ կազմակերպության համար, ոնց ուզում։ I think that we've planted over 2500 trees around this area. 2500 ծառ այս տարածքում եղանակ են ստեղծում։ Այստեղ շատ հով է եւ հաճելի։ Մի քանի նստարաններ ենք ավելացրել, որոնք մեր հովանավորներն են նվիրել։ Շատ խաղաղ տեղ է, որտեղ կարելի է գալ, նստել, վայելել բնությունը, մտածել այստեղ կատարվածի մասին։ Մեր ընտանիքի մոտ բարեկամ բանաստեղծ Վահե Օշականը պատմում էր, որ պապը շատ գործնական ու կազմակերպչական ջիղով մարդ էր։ Դաշնակցական միջոցառում է եղել, բոլորը պարել են ու նրանց ոտքերի դոփյունից բարձրացված փոշուց մարդիկ խեղդվում էին։ Դրոն շատ արագ կողմնորոշվեց և որոշեց պարասնելով բոլորին աննկատ տեղափոխել մաքուր տեղ։
տնկարաների ծառերն են, ունենք 4 տնկարան այդ տիպին հանրապետության տարբեր գոտիներում, առաջինը Կարին գյուղում Արագածոտն մարզ, երկրորդը Խաշպարում Արարատյան դաշտ, երրորդը Չիվա գյուղում Եղեգնաձորին մոտ, որոնք սպասարկում են եւ իրենց գոտիներին եւ մնացող համապատասխան ծառատեսակներով։ 4-րդ տնկարանը Մարգաովի գյուղում է Լոռու մարզում, անտարային տնկարան է, անտար վերականգնման եւ նոր անտարների հիմնան համար ծառեր թփեր է արտադրում։ Ծրագիրը մեր իրականացնում է ծառատունք ամբողջ Հայաստանով եւ Արցախով, բոլոր գոտիներում, բոլոր մարզերում։ Հատկապես պատրաստ ծառերը բաժանվում են սահմանամերձ գյուղերում, վերջին մի քանի տարում հենց Արցախում, եւ շեշտուղը դրվել է ապահովել ծառերով մեր մյուս փախստական հայրենակիցներին, Սիրիայից եւ Իրաքից եկածներին, որոնք տարբեր գյուղերում տեղավորվել են։ Պարբերաբար մեր մոնիտորները գալիս են, մենք կամ այցելում ենք, հետևում ենք ծառերի աճին, կպչողականությանը։ Այս տարի աճելին այն է, որ եղանակն էլ լավ էր, խոնավ էր, տեսնում եք բոլոր ծառերն ու թփերը, որոնք տնկել են, կոնկրետ ես շրջագայցի իրոք ամբողջ գոտով, բոլորը կպել են 100% անոս, նույնիսկ եթե 80 լինի, մենք մեզ արդեն մեր աշխատանքը խիստ գնահատված կզգանք և արդյունքը տեսանելի կլինի։